Բարև ձեզ, բարեկամներ, շարունակում ենք ներդրված համակարգերի համար C++ ծրագրավորման գործիքների հետ ծանոթացումը. Մենք մինչ այժմ ծանոթացանք VIM գրառումային խմբագրիչի հետ, որը ստեղծված է հատուկ ծրագրավորողների համար. Սովորեցինք դրա մեջ աշխատել պատուհանների հետ, աշխատել դրա մեջից կանչելով կառուցման ծրագիրը և արդյունքները տեսնելով այդ թվում և սխալների հաղորդագրությունները, ինչպես ընդունված է դա ծրագրավորման գործիքներում. Սովորեցինք G++ և GCC GNU Compiler Collection գործիքաշարը և G++ հրահանգը, որը C++ լեզվի թարգմանիչն է. Եվ սովորեցինք տարբեր փուլերը ծրագրի կառուցման, բազմաբաղադրիչ ծրագրի կառուցման տարբեր փուլերը ավտոմատացնել Makefile-ի միջոցով, որտեղ մենք սովորեցինք ինչպես հայտարել փոփոխականներ, ինչպես հայտարել փոփոխականներ ինքնաբար վերցնելով ներկա բանակում գտնվող բոլոր CPP նիշերը, այնուհետև այդ փոփոխականները օգտագործել կանչելով դրանց դոլար և փակագծերի օգնությամբ և դրանց մեջ փոփոխություններ կատարել, օրինակ PathSubst-ի օգնությամբ, որտեղ բոլոր CPP-ները այս օրինակում փոխում ենք համանուն կետո online-ում ունեցող նիշերով, ստանում ենք object files անունով հավաքածուն, նման կերպով ստանում ենք dependency files անունով հավաքածուն. Սովորեցինք ինչպես կախվածություններ տալ, այսինքն ասել, որ այս նիշը կախված է բոլոր այս նիշերից, և դրանցից որևէ մեկը, եթե ավելի թարմ է, փոփոխվել է, ապա կատարիր այս հրամանը, որը հաջորդում է կախվածության նկարագիրը. Ասեմ, որ կախվածությունները կարելի է այլ տեղ նկարագրել, որից մենք օգտվեցինք ստեղծելու համար dependency file նիշերը ամեն CPP-ի համար, և յուրաքանչյուր համանուն առարգայական նիշի համար կախվածությունները տեղափոխեցինք այնտեղ։ Կախվածությունների նիշը միատնայինք ինչպիսի տեսք ունի, կառուցենք մեր ծրագիրը, գնանք օրինակ GCD dev և տեսնենք ինչ տեսք ունի այն։ Տեսնում ենք, որ այստեղ գրած է, որ կետոն կախված է համանուն CPP-ից, ինչպես նաև այն վերնագրային նիշերից, որոնց այդ CPP-ից ներառված են, GCC-ին դա մեզ ինքնաբար տվել է, տեսնելով, որ այստեղից ներառված է GCD-HPP-ին, GF GoToFile-ով ես VIM-ում կարում եմ ասնեմ այդ նիշի պարունակությունը դիտեմ, այստեղ տեսնում ենք, որ ներառված է GCD-HPP-ին, որն էլ ներառված է GCD-CPP-ից. Եվ STDC Standard C Predefinitions Header, այս նիշը մշտապես ներառվում է GCC թարգմանչի կողմից, այդ պատճառով այն նույնպես ներառված է կախվածությունների մեջ։ Կարելի է GCC-ին ասել, որ չներառի այս համակարգչում տեղադրված վերնագրային նիշերը, որտև դրանց փոփոխություններ մենք չենք ակնկալում, մենք ամեն օր փոխում ենք մեր ծրագրի բաղադրիչները, բայց ոչ համակարգչում տեղադրված այլ նիշերը, այդ պատճառ դրա համար հատուկ հնարավորություն պիտի լինի։ Ընդհանրապես սկզբունքը սա է, ինչ որ մի հատ իմաստալից բան կա, ինչ որ մի կարիք ունենք, որը ամենայն հավանականությամբ ուրիշ մարդիկ էլ ունեն, նշանակում է դրա հնարավորությունը արդեն կա, համարյա միշտ այդպես է։ Հիմա եթե ես բացեմ, ուրեմն արտակին հրամանը VIM-ում կատարում ենք բացականչական նշանով, ասում եմ բացել օգտագործողի ձեռնարկը GCC գործիքի համար, և այստեղ system headers, օրինակ, այսինքն համակարգչային նիշերը մի ցույց տուր, կարծում եմ, որ այստեղ պիտի որ ձև լինի դա բացառելու, երբ որ minus m-ով կանչում ենք, ահա, minus mt-ով, mq-ով, mm, like m, but do not mention header files that are found in system headers, ահա, կրկնակի m-ով մենք կարող ենք հասնել մեր ուզած արդյունքին, գնանք դա անենք, այսինքն մեր make file-ի մեջ, եթե minus mm օգտագործենք, փոխանակ մեկ m-ի մենք ունենանք
ակրենք մեր ծրագիրը, նորից կառուցենք ամբողջապես, արդեն MMM-ով է կանչում եւ նորից նայենք CD դեպի պարունակությունը, տեսնում ենք, որ մնաց միայն մեր նախագծի բաղադրից բովանդակությունը։ Այսպիսով մենք ստանում ենք կետոյի համար կախվածությունները այս նիշ համանուն նիշի մեջ, այստեղ դատարկում ենք կախվածությունների ցանկը, դա կվերցվի նիշից, և հետո կկատարվեն բոլոր հրամանները, որոնք հաջորդում են այսպիսի կախվածությունները։ Քանի որ կախվածությունների նիշում B վանդականիշով ես կարող եմ ներկայումս բացած բոլոր նիշերի մեջից անցնել իրար մեջ, VIM-ը մեզ թույլ է տալիս մի քանի նիշ բացել, և B հրամանի միջոցով, որը buffer հրամանն է, buffer 1 անցնում եմ առաջին նիշին, LS-ով նայենք buffer 2 երկրորդ նիշին, GCD դեպին և այն։ Այսպիսով տեսնում ենք, որ GCD դեպում կա կախվածություն, բայց չկա հաջորդով հրահանգ, թե ինչ անել, եթե սրանցից որևէ մեկը թարմացել է, բայց այդ հրահանգը կա այստեղ։ Այդ բոլոր կախվածությունները և հրահանգները մեկ ֆայլը միավորում է մեկը, և հետո նոր կառուցում կատարում է հրահանգները, որից էլ մենք օգտվում ենք այստեղ թողելով դատարկ և փոխարենը GCC-ի օգնությամբ կառուցելով կախվածությունները։ Այս հնարքը թույլ է տալի մեզ ստանալ այն բոլոր հնարավորությունները, որ մեզ տալիս են հարմարավետ գործիքաշարերը հիմնական համակարգիչներում օգտագործվող, բայց մենք սա ունենք, մենք նաև նորագույն սարքերի մեջ իրերի համացանց, ներդրված տարբեր սարքեր և այլ։ Նաև ինքներս ենք տերը մեր ճակատագրի և մեր գործիքների, որովհետև համ հասկանում ենք, համ ինքներս ենք կառուցել մեր այս հրահանգաշարը։ Վերադառնանք մեր աշխատանքին, ուրեմն այսօր կշարունակենք ծանոթանալը գնու գործիքաշարին, շարունակենք աշխատելը այս անցած դասի ժամանակ ստեղծված ծրագրի հետ, ես այն արտագրում եմ ամբողջ պանակը իր պարունակությամբ, recursive minus r նշանով ես հատուկ ասում եմ, որ պետք է պանակի ամբողջ պարունակությունը արտագրել նոր անվան տակ, lesson 3 պանակի մեջ, այժմ ունենք lesson 3, տեղափոխվենք այնտեղ, տեսնենք պարունակությունը, մաքրենք մեզ կառուցված նիշերը, օգտագործելով մեր գրած clean թիրախը, որը կեղծ թիրախ է, իդեպ կեղծ թիրախների համար ընդունված է ասել, որ սրանք phony, այսպես կոչված, phony target, ինչի համար է սա կարևոր ասել, որովհետև հիմա սրան մեկնաբանություն դարձնենք, անջատենք այս հրահանգը, եթե հանկարծ այստեղ ինչ-ինչ պատճառներով այդ անունով, այդ թիրախի անունով նիշ լինի, ապա երբ որ ես ասում եմ make file-ին, փաստորեն հրահանգում եմ թարմացնել այս նիշը, ինքը ասում է որ clean-ը թարմ է, այսինքն եթե հիմա ես նորից ասեմ make clean, կասի որ անելիք չկա, բայց դա չէր մեր նպատակը այն էր, որ clean-ը լինի ոչ թե նիշ, այլ լինի թիրախ, որը ամեն պարագայում պիտի կատարվի, եթե այն հրահանգվել է։ Հիմա եթե ասեմ make clean, անկախ նրանից կա այդ անունով նիշ թե չէ, clean-ը մաքրեց այն, այժմ մաքրենք, հեռացնենք այս նիշը, և այսպես ունենք մեր նախոր դասի ժամանակ գրած մեծագույն ընդհանուր բաժանարը գտնելու ծրագիրը։ Այստեղ մենք կատարեցինք անցած դասին ստուգում, համոզվեցինք, որ ճիշտ է աշխատում, ենթադրենք ծրագիրը ճիշտ չէ աշխատում, ինչ-որ սխալ կա մեջը, ներմուծենք մի որևէ սխալ, օրինակ հաշվենք հանելու փոխարեն կատարենք օրինակ այստեղ գումարը, ինչ-ինչ պատճառներով, հիմա ուրեմն նորից կառուցենք մեր ծրագիրը և կատարենք այն։ Իդեպ կատարելու համար ես սեղմ եմ բացականչական, վիմում ընդհանրապես արտաքին հրամաններ կատարելու համար բացականչականն է օգտագործում, ասում եմ get slash, այսինքն ընթացիկ պանակից GCD-ին, tab-ը սեղմելով մենք կարող ենք ինքնաբար ընդլայնել նիշի անունը, միայն սկիզբը գրելով։ Այստեղ տեսնում ենք, որ մեր ծրագիրը ոչ միայն սխալ է աշխատում, այլ ընդհանրապես անվերջ
կրկնությունների մեջ է ընկնում։ Եվ հարց է առաջանում նման պարագաներում, ինչպես հասկանանք, որտեղ է այդ անվերջ կրկնությունը կատարվում, որ ինչով է զբաղված այս պահին մեր ծրագիրը։ Ես հիմա Ctrl+C-ով այն դադարեցնում եմ եւ հիմա պետք է վրիպազարդմամբ զբաղվեմ։ Վրիպազարդելու գործիքը GNU օպերացիոն համակարգերում կոչվում է GNU Debugger, GNU վրիպազարդիչ, GDB է հրահանգի ծրագրի անունը, այն գտնվում է user bin-ում, մենք օգտագործում ենք GDB 8.1 տարբերակը, և հիմա կտեսնենք, թե ինչպես է պետք այն օգտագործել։ Նախ և առաջ այդ գործիքը օգտագործելու համար մենք պիտի ուրիշ ձևով կառուցենք մեր ծրագիրը։ Նախ պետք է ասենք, որ այն վրիպազարդման համար թարգմանվի, դրա համար պետք է փոխել հրահանգը, որով կանչել ենք, բացի compile հրահանգից, ասենք, որ G, ուրեմն minus G նիշի օգնությամբ մենք ասում ենք, այս կառավարիչ մուտքի օգնությամբ ասում ենք, որ եկեք համոզվենք man gcc, ուրեմն բացականչական նշան man gcc minus G հրահանգը մեզ թույլ է տալիս minus G բացակ next, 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 այստեղ ես ման են գալի, minus G-ով սկսող բոլոր minus G պարունակող նախադասությունները, ահա, գտանք, produce debugging information in the operating system's native format, ներկա օպերացիոն համակարգի համար հասկանալի ձևով ստեղծում է լրացուցիչ վրիպազերծման համար անհրաժեշտ տեղեկություններ, դրանց լրացնելով, նույնիսկ կարելի ասել minus GDB, որը հատուկ GDB գործիքի համար է, կարծում եմ, որ սա լրելիային հենց դա էլ արվում է մեր մոտ, բայց ամեն դեպքում եկեք minus GDB անենք և minus G-ն էլ ասենք, և այսպես այս փոփոխությունը կատարելով եւ մաքրելով եւ վերստին կառեցելով մեր ամբողջ ծրագիրը, մենք պատրաստ ենք վրիպազերծման։ Վրիպազերծումը GDB-ի օգնությամբ կատարելու համար ասում ենք GDB եւ մեր հրամանը։ Մեր ծրագրի գիրի ճանապարհն ենք տալի GNU greatest common divider, այս կատարվող նիշն ենք իրան փոխանցում։ GDB-ն ասում է, որ հաջողությամբ կարողացավ բեռնել ծրագիրը։ Help-ով մենք կարող ենք տեսնել, թե ինչ հրամաններ են առկա GDB-ում։ Ասում է, որ հրամանները դասակարգված են ըստ դասերի, և դուք յուրաքանչյուր դասերի համար պետք է ասեք help և դասի անունը, որպեսզի ավելի մանրամասն ծանոթանաք այդ դասի հրամաններին։ Օրինակ breakpoints, ինչպես ընդհատել աշխատանքը, ընդհատման կետեր դնել ծրագրի մեջ, ինչպես ուսումնասիրել փոփոխականների արժեքները, ասում եմ help running, եւ տեսնում եմ, թե այդ բաժնում ինչ հրամաններ կան, advanced, break, touch, այստեղ շարունակությունը, ասում եմ press return, reverse run signal until help run, տեսնենք ինչպես են, ուրեմն run-ը աշխատացնում է, start interrupt without using a shell, run ասելով մեր ծրագիրը սկսեց աշխատել, բայց մեզ պետք է այն ընդհատել, հասկանալ, որ դեղ է, Ctrl+C սեղմենք, ահա, տեսնում ենք, որ ծրագիրը ընդհատվեց while a հավասար չի b տողի վրա, որը 11-րդ տողն է մեր ծրագրում, բայց քանի որ չենք տեսնում ծրագրի գրառումը, մի քիչ հարմար չի, մենք փորձենք այն ցուցադրել, ուրեմն քանի որ մեր կարիքը ծրագրի տեքստը GDB-ում տեսնելու, GDB-ում տեսնելու բնական կարիքը, վստահենք, որ այլ ծրագրավորները նույնպես սրա կարիք ունեն, ապա վստահաբար կարելի ասել, որ GDB-ին թույլ է տալիս դա անել, ուղղակի պետք է հասկանալ ոնց։ Մենք կարող ենք դա փորձել կարդալ GDB ձեռնարկում, man GDB-ում, display, օրինակ, source of the value of the expression source code for the frame minus F,
Եթե դժվարանում ենք ու չենք ուզում ամբողջ ձեռնարկը կարդալ, կարող ենք համացանցում փորձել գտնել, ինչպես ցուցադրել սկզնական այլագրի գիրը GDB-ում. Ասում է լիստի օգնությամբ կարող ենք անել, offset-ի օգնությամբ, forward search-ի օգնությամբ, փորձենք լիստի օգնությամբ անել, տեսնում ենք, որ 11 տողի շուրջը մոտապես այսպիսի բան է գրած, եկեք տեսնենք էլ ինչ ձևեր կա, split view with code, ինչպես համ տեսնենք, ահա, I was just debugging, այհա ձև կա, որ նաև սա տեսնել, GDB to UI օգնության, GDB to UI հրամանով կամ layout next-ով, հիմա փորձենք այդ անել, դուրս գանք, նորից կատարենք այս անգամ GDB T-T UI-ով, ահա, այսըմ տեսնում ենք, որ մեր ծրագիրը բեռնված է, սկսվել է main-ից, և հիմա կկատարենք այն run հրամանով և նորից ինչ եղավ GDB2AI to continue run testing, հիմա Ctrl+C վերցնենք, կանգնացնենք և տեսնում ենք, որ մեր ծրագիրը, եկեք մեծացնենք այս պատուհանը, տեսնում ենք, որ ծրագիրը կանգնել է 13-րդ տողի վրա այս անգամ, running, ստեղ ունենք նաև continue հրամանը, ունենք kill, ունենք next, next-ով անցնում ենք հաջորդ քայլին, այսպիսով next հրամանով մենք GDB-ում նաև վերստին enter սեղմելով մենք կարող ենք նախորդ հրամանը կրկնել, նորից պետ չի հավաքել next, նաև առաջի տարը բավական է երբեմն հրամանը կատարելու համար, բայց անընդհատ չկրկնելու համար նաև աշխատում է enter հրամանը, ներածելով նախորդ ըստեյության հրամանը կրկնելու. Եվ այսպես տեսնում ենք, որ մեր ծրագիրը ընկել է այսպես կոչված անվերջ կրկնության մեջ, անվերջ ցիկլ, cycle, infinite loop, որը մեզ հուշում է, որ այստեղ մի բան այն չէ և մենք գտնում ենք մեր վրիպական. Սա ուրեմն GDB գործիքի մասին, որը առկա է բոլոր ժամանակակից նույնիսկ նորագույն սարքերում և հիմնական գործիքն է, որով մենք նոր սարքերը ժի համար ծրագրավորում ենք անում և ծրագրի վրիպակները փորձում ենք գտնել. Հիմա գնանք ուղենք մեր ծրագիրը, այսքանը GDB մասին, ծանոթացեք նրան help հրամանի օգնությամբ, man հրամանի օգնությամբ բաշից և կարդացեք դրա մասին համացանցում և նայեք տեսահոլովակներ, quick intro to you GDB, և այն այսպիսի տեսահոլովակների օգնությամբ 20 րոպեանոց դաս է, որը կսովորացնի ձեզ ինչպես օգտագործել GDB-ն, նույնիսկ assembler-ի մակարդակով. Իդեպ assembler-ի մասին ասեմ, որ GCC գործիքաշարը ձեզ թույլ է տալիս շատ լավ սովորել assembler, եթե ձեզ դա հետաքրքիր է, GCC հրամանը ուրեմն կարող է փոխակերպել ձեր C++-ով գրված ծրագիրը assembler-ի, assembler -x assembler stop after the stage of compilation do not assemble, իրականում մենք նախորդ դասին խոսեցինք, որ թարգմանությունը երկու փուլ ունի, իրականում շատ փուլեր ունի, մենք հիմա փորձենք GCC compile stages փուլերը հասկանանք փոխակերպումների, տեսնենք հարմար պատկեր ունենք թե չէ, որեմ այս նկարը մեզ կօգնի հասկանալ փուլերը, սկզբնական այլագիրը մտնում է նախնական փոխակերպիչ, որը վանդականիշով սկսվող հրամաններն է կատարում, անցյալ դասին խոսեցինք սրա մասին, այնուհետև թարգմանիչը փոխակերպում է մեր սկզբնական այլագիրը ոչ թե անմիջապես առարկայական նիշի, ինչպես նախորդ անգամ ասացի, այլ սկզբից փոխակերպում է assembler-ի հրահանգների,
տվյալ հաշվիչ սարքի համար, այնուհետև այդ հաշվիչ սարքի համար ստեղծված ասեմբլերի ծրագիրը, այն փոխակերպում է արդեն առարկայական նիշի, որը հետո կապակցվում է մնացած առարկայական նիշերի get off file նիշերի հետ եւ միացվում դառնում կատարվող նիշ։ Ասեմբլերը, ովքեր գիտեն դա ինչ է, կարող են ծանոթանալ ավելի մանրամասն դասագրքերը կարդալով, ովքեր չգիտեն, խնդրում եմ այս պահին դադարեցնեն այս դասի դիտումը և գնան մի քիչ դրա մասին կարդալ Վիկիպեդիայում, օրինակ, ինչի համար է այն օգտա assembly language, often abbreviated as ASM, is a low-level programming language in which there is a very strong correspondence between assembly program statements and architectures, machine code instructions. Այսինքն տվյալ ճարտարապետությամբ, տվյալ համակարգչի կենտրոնական հաշվիչ սարքի ներքին թվային հրահանգները, օրինակ այստեղ տեսնում ենք, ինչ որ հրահանգա, որը դուք չեք հասկանա, բայց համակարգիչը այս հրահանգներն է կատարում, մարդու համար հասկանալի ձևով այն գրելու համար օգտագործվում են հատուկ նշաններ, օրինակ load A, այսինքն հասկանում ենք, որ C003 հրամանը իրականում load A հրամանն է, եւ մյուսը իր մուտքային փոփոխականները տալու համար այստեղ լրացուցիչ թվեր են նշված, store A, այսինքն հիշել կամ բեռնել, հիշողությունից բերել հաշվիչ սարք կամ հաշվիչ սարքից տանել հիշողություն, ունենք նաև օրինակ հրամաններ, որ բերած տվյալների հետ գործողություններ են կատարում, օրինակ համեմատություն են կատարում, եւ համեմատության արդյունքից կախված կարող է անցնել մի այլ տեղ, օրինակ կանչեն ծրագիր եւ այլն։ Այս ասեմբլերն է, կարդացեք դրա մասին, հասկացեք այն ինչ է, որովհետև գոնե պատկերացում պետք է ունենանք ասեմբլերի մասին։ Իսկ GCC-ում -s-ով կարող ենք կանգնացնել թարգմանության գործընթացը հենց թարգմանությունից հետո, այսինքն ասեմբլերի վրա։ Ասում ենք GCC-s gcd.cpp output into gcd.asms assembler։ Հիմա բացում եմ gcd.s նիշը և տեսնում ենք, որ այստեղ գրած է որոշ օգտակար օժանդակ տեղեկություններ, այն ու հետև գալիս է մեր ծրագիրը, նախնական ինչ-որ տվյալներ են, այն ու հետև ինչ-որ պահից գալիս է gcd-ն։ gcd.jj, call gcd.jj, ահա մեր GCD.jj-ը սկսում է այստեղից։ Տեսնում ենք, որ տարբեր հրամաններ են տարբեր մուտքային փոփոխականների վրա, որոնք մեր հաշվիչ սարքի բջիջներն են, դրա համար ընդհանրապես ասած ասեմբլեր հասկանալու համար նաև պիտի հասկանանք, ինչպես է կառուցված հաշվիչ սարքը, այսինքն նախքան ասեմբլեր սովորելը նպատակահարմարը սկզբից հասկանանք, օրինակ instruction set architecture, նանք այստեղ բացատրում է ինչով են իրարից տարբերվում համակարգիչները, processor design, այստեղ կարող ենք հասկանալ ինչ կառուցվածք ունի հաշվիչ սարքը, կան նաև հատուկ դասեր դրա մասին, մենք ժամանակ որ ունենանք նաև կուսումնասիրենք հատուկ գործիքներ, որոնց միջոցով կարող ենք սովորել հաշվիչ սարքերի նախագծումը, այսինքն սարքերի նախագծումը։ Այժմ այսքանով բավարարվենք, մենք ինչպես տեսնում ենք, GCC-ին մեզ թույլ է տալիս նաև ուսումնասիրել միջանկյալ փուլերը թարգմանության, թե մեկ ֆայլում մենք այդտեղ ոչ նախամշակիչից հետո, ոչ էլ բուն թարգմանիչից հետո մենք չենք կանգնացնում GCC-ին, այլ անցնում ենք ամբողջ այս երեք փուլը մի հրամանով, մեր մեկ ֆայլում կանչելով GCC-ին-c-ով compile, այսինքն կատարել թե նախախմբագրումը, թե նախամշակումը, թե թարգմանությունը և թե assembler-ի կանչը, և միանգամից ստանալ առարկայական նիշ, որով հետև մենք չենք աշխատում assembler-ի և նախամշակված տվյալների հետ, մենք ունենք սկզբնական այլագիր և մի քայլով ուզում ենք նրանից ստանանք առարկայական նիշ, իսկ առարկայական նիշերի տրոհել ենք, որով հետև շատ բաղադրիչներ ունենք, չենք ուզում ամեն անգամ դրանք բոլորը կատարել, այլապես դա էլ չենք անի։ Համոզվենք, որ մեր ծրագիրը վերականգնել ենք, ունենք, որ այն ճիշտ է աշխատում, ոչ ճիշտ չի, չենք ուղել, ուղենք մեր սխալը,
Իդեպ այստեղ նախքան ջիպրոֆը մասին խոսելը լավ կլինի եւս մի բան հասկանանք, որ GDB-ի մեջ մենք լավ ծրագրավորները GDB-ի մեջ ժամանակ չեն անցկացնում։ Սովորաբար ծրագրի սխալները գտնվում են ինքնաբար հենց ծրագրի կողմից, եթե մենք ծրագիրը գրագետ ենք կազմել։ Գրագետ ծրագրավորման համար կամ այսպես կոչված պաշտպանվող ծրագրեր գրելու համար կամ պաշտպանողական ոճով ծրագրավորելու համար մենք պիտի բոլոր մեր ենթադրությունները, որոնք անում ենք ծրագրավորելիս, բացահայտ արտահայտենք այսպես կոչված ասերտ հրամանի միջոցով։ Ուրեմն այժմ կխոսենք այսպես կոչված defensive programming։ Սա ծրագրավորման ոճ է, կերպաբանություն անունը, methodology անունը մի քիչ ամպագորգոր է սրա համար կիրառել, կարելի ասել սա մոտեցում է կամ ոճ է, որը թույլ է տալիս մեր ծրագիրը, մեր մակարդակը բարձրացնել ծրագրավորման ավելի քիչ անցկացնելով ժամանակ վրիպազերծման վրա debugger-ի մեջ։ Դավ ծրագրողները ընդհանրապես GDB-ի կարիք չունեն, իրենց ծրագիրը ինքն է ասում, թե սխալը որտեղ է։ Այժմ փորձենք հասկանալ, թե դա ինչ է նշանակում։ Սկսենք մեր ծրագրի ամենա սկզբից, main CPP-ից։ Տեսնենք ինչ պահպանենք, բացենք main CPP-ին։ Տեսնենք այստեղ ինչ ենթադրություններ են կարև, որոնց մասին բացահայտ չենք նշել։ Այս պահին կարծես թե որևէ թաքնված ենթադրություններ այս այլագրում չկան, քիչ ուղենք տեսքը, գնանք հաջորդը GCD-HPP-ն է, բացենք սա, այստեղ եւս ընդհանրը հայտարարություններն են նախնական մեր այն գործառույթների, որոնք նիշերի միջև պայմանավորվել ենք, որ կունենան այսպիսի մուտքեր եւ այսպիսի ելքեր։ Սա ընդհանրապես պայմանագիրն է, որը հստակ ասում է, թե ինչ ենք պայմանավորվել։ Հաջորդը նայենք GCD պարունակությունը, որտեղ ի դեպ նաեւ մեր սխալներ, եւ տեսնենք, թե ինչ ենթադրություններ են արված այստեղ։ Այս պարագայում թերևս լուրջ բան չկա, այստեղ A-B եւ A+B գործողությունների ժամանակ մենք ունենք թաքնված ենթադրություն։ Այս գործողությունները ենթադրում են, որ B-A, B-A գործողության արդյունքը նույնպես number տիպի է եւ կտեղավորվի number համակարգչի հիշողության մեջ, որը հատկացված է այս տիպի համար։ Մենք GCD-HPP-ում տեսանք, որ number ասելով հասկանում ենք assigned int։ Իդեպ այս նույն բանը անելու համար այն ժամանակ մենք սովորում ենք նախամշակիցը, preprocessor-ը օգտագործեցինք define, բայց C++-ում ընդունված է դա անել type def-ով assigned int-ը որպես number, իդեպ համոզվենք, որ դա աշխատեց մեր ծրագիրը, այն իհարկե կընկնի անվերջ կրկնության մեջ, ինչպես տեսնում ենք, սա համարժեք է define-ին այս պարագայում։ Վերադառնանք մեր գործին, ուրեմն այստեղ մենք ունենք թաքնված ենթադրություն, որ unsigned int տիպը կարող է իր մեջ պարունակել A+B արդյունքը, անկախ նրանից, թե A-ի եւ B-ի արժեքները ինչ են, բայց դա սխալ ենթադրություն է, որովհետեւ unsigned int-ը որոշակի համանափակ տիպ է եւ ամեն համակարգչում կան սկզնակ մեծագույն եւ փոքրագույն արժեքներ, որոնցից դուրս այն չի ներկայացվում։ Դրանք ի դեպ ստանալու համար օգտագործում ենք limits գրադարանում գոյություն ունի, եկեք մի հատ առանձին ծրագիր գրենք, որով ուսումնասիրենք limits-ը, դուրս գանք այստեղից, եկեք հենց main-ի մեջ դանենք, main CPP, այստեղ մի պահ
իմից գրադարան ուրեմ անկյուն երանկյուն փակագծը անկյունային փակագծերով ենք անում, որովհետև այն system header, համակարգչում տեղադրած գրադարանն է, ոչ թե մեր ընթացիկ բանակից ենք վերցնում։ Սա տանենք test gcd image, paste, իսկ հիմա ոչ թե դանենք, այլ միած տուգենք ինչպես է աշխատում limits, limits գրադարանում գոյությունի որպեսի արտացենք նաև օգտագործենք մուտքի ելքի գրադարանը, ուրեմն արտացենք այսպես կոչված numeric limits number տիպի առավելագույն հնարավոր արժեքը այս համակարգչում, ինչպես նաև նվազագույն հնարավոր արժեքը։ Ուրեմն numeric limits գործիքը գրադարանային այս միջոցը մեզ թույլ է տալիս այսպես տանալ մեծագույն և փոքրագույն արժեքներ, ինչ է ասում minimum և maximum, ինչ ենք բողոքում, ուրեմն see open հրամանով մենք տեսնում ենք, թե սխալը որտեղ է, ասում է փակող փակագիծը return statement with the value, return ունենք, այստեղ գրում ենք boolean, որովհետև վերադարձնում ենք արժեք, այստեղ է գրում ենք return, այստեղ ուղղակի ասենք return 0, եւ տեսնենք ինչի են հավասար նշան մեծագույն և փոքրագույն։ Ուրեմն ամենափոքր հնարավոր unsigned int-ը 0-ն է, ամենամեծ հնարավոր unsigned int-ը 4 միլիարդ 29 միլիոն։ Այսինքն ունենք սահմանափակումներ, որոնցից դուրս այս տիպը ուղղակի անհնար է ներկայացնել համակարգչում, և մեր ծրագիրը, որը իր մեջ, հիմա մի հատ վերականգնենք այստեղ, ուրեմն return test gcd, սա ջնջեցինք, վերադառնանք gcd նիշին, only-ով ասում եմ, որ մյուս պատուհանները փակի միայն սա թող, այսպիսով գումարում կատարելուց մենք ենթադրում ենք, որ a plus b-ն ավելի փոքր է, քան numeric limits max-ը, բայց դա սխալ ենթադրություն է, և ամեն դեպքում այդ ենթադրությունը պետք է գոնե հաստատել այստեղ բացահայտ գրել, որում էլ կայանում է պաշտպանողական ոչ ծրագրավորման։ Հիմա մենք դա կանենք, այստեղ վերցնելով այդ նույն limits գրադարանը և գործածելով, այստեղ մենք արդեն մի քանի հրահանգ պիտի գրենք, այնպես որ բացող փակագից և փակող փակագից օգտա, ի դեպ սա միշտ իմաստ ունի անել անկախ նրանից քանի հրահանգ կա, որպեսզի հետագայում չմոռանանք դա անել։ Հիմա ավելացնում եմ մեր պայմանը, որը մինչ այժմ զուտ ենթադրություն էր, այժմ դառնում է բացահայտ գրված ենթադրություն օգտագործելով assert գրադարանում առկա այս գործիքը, assert, որ i plus b-ն կտեղավորվի մեր համակարգչում։ Եթե ես հիմա գրեմ, որ a plus b-ն փոքր հավասարը std numeric limits number տիպի առավելագույն արժեքից, սա մի քիչ անիմաստ է, որովհետև իհարկե բոլոր number տիպի փոփոխականները փոքր են, ավելի ճիշտ կլինի այս plus b-ն հաշվի առնել, որ այս ամբողջը դրական է, number unsigned int է, տանենք հավասարման անհավասարման այս կողմ minus տեսքով, այս սենց ավելի իմաստալից է ստացվում, որովհետև վերցնում ենք առավելագույն հնարավոր արժեքը, հանում ենք b-ն, ստանում ենք համակարգչում ներկայացվելի թիվ, և գրում ենք, որ այդ թիվը պիտի մեզ լինի այդ, որպեսզի սա իմաստ ունենա անել։ Նման ձևով այստեղ պիտի ասենք հակառակը, որ մեծ է, հանելուց հետո մնում է մեծ հավասար մինից, այս կողմ գալով էլ արդեն բեն է մեծ հավասար մին a plus, քանի որ b minus a է, b minus a-ն մեծ հավասար է մինից, այսինքն min plus an
Մեծը փոքր հավասար է B-ից. Ահա. Այս երկու բացահայտ գրված ենթադրությունները մեզ թույլ կտան, եթե ծրագրում կա սխալ, ժամ մեր կյանքը չծախսել GDB-ում մեր ծրագիրը վրի պազարծելու վրա, այլ հայտնաբերելու այս և այլ սխալները մեր ծրագրում. Այժմ կատարենք նորից, ինչ-որ բան սխալ ենք արել, սերտը, հա, սերտ գրադարանը, assert կարծես թե ահա կատարենք շատ երկար է տևում մեր մոտ 2-1-ը որտեվ 1 առ 1 4 միլիարդ անգամ պիտի գումարում կատարենք եկեք GDP-ն մի քիչ արագացնենք մեր ծրագրի աշխատանքը անջատելով այս դիպակ հնարավորությունները եւ փոխարենը միացնելով O3 որը նշանակում է optimize, այսինքն արագագործությանը սա կնպաստի, եկեք այս 5 տարբերակը թողենք, որտեվ կարող է դեռ պետ գա, և օգտագործենք minus O3. Հիմա որ ասեմ make, ինքը կասի, որ թարմ է, որովհետև ընդամենը make file-ն եմ փոխել, նիշերին չեմ կպել, սա թերություններից մեկն է, make file-ը փոխելուց հետո միշտ պետք է մաքրել ծրագիրը, կառուցած նիշերը և վերստին կառուցել ամբողջը, որպեսզի վստահ լինենք, որ մեր բոլոր հրամանները կատարվեցին այնպես, ինչպես փոփոխված make file-ն է ասում, այժմ կրկին կատարենք gcd-ն, հուսով ենք մի քիչ ավելի շուտ կավարտվի, բայց 4 միլիարդ հատ համեմատում և գումարում է պետք անել, ահա, շատ ավելի շուտ ավարտվեց ծրագիրը, սխալով մեր ստուգումը, մեր համոզվածությունը, որ այս պայմանը տեղի ունի, սխալ դուրս եկավ, GCDCPP 15-րդ տողում, մենք գնում ենք այնտեղ, GCDCPP, գնում ենք 15 տող և տեսնում ենք, որ այս համոզվածությունը սխալ է դուրս եկել և մի անգամից գտնում ենք սխալը առանց GDB օգտագործելու. Նույն բանը իդեպ շատ ավելի հարմար դարձնում մեր աշխատանքը GDB-ում, հելը թողենք եսպես սխալ ծրագիրը և makefile-ում նորից միացնենք դիպագը. Ուղղակի երկար պիտի սպասենք մինչև դա տեղի ունենա, եկեք որպեսի այդպես չլինի, մի քիչ փոքրացնենք տիպը, վերցնենք ոչ թե unsigned int, այլ unsigned short int, որ ավելի փոքր թիվ է, կամ նույնիսկ 8 բիտանոց, որպեսի շատ ավելի արագ ծրագիրը հասնի այդ սխալին, դրա համար գնում եմ gcd.hpp և typedef unsigned int-ը դարձնում եմ unsigned char, որը 8 բիտանոց integer-ն է, և make նորից, քանի որ գլխավոր վերնագրային նիշը փոխեցի ամբողջ նախագիծս նորից, կառուցվեց O3-ով, ինչը նշանակում է make file-ը չփոխեցինք, փոխել ենք, make, հա, O3-ովը մեկնաբանություն է ընդամենը, ահա, կատարվեց և հիմա արդեն GDB-ի մեջ, եթե ես GCC-ին միացնեմ, ես այլևս միատ էթը կարծեմ refresh հրամանը նույնպես թույլ է տալիս տեսնել պարունակությունը, կատարում ենք և տեսնում ենք, որ անմիջապես կանգնեց և մեր ասերտը թռավ և հիմա ափով բարձանում ենք այս հրամանների կանչերի ծառով վերև, մինչև կհասնենք այն տեղը, որտեղից սկսվել է այդ ձախողումը, ձախողումը սկսվել է այս հրամանից, ասերտը կանչել է, մեկ այլ նիշտ, մեկ այլ գործառույթ, մենք բարձացանք այդ կանչերի ծառով վերև, հասանք մեր ծրագրի 15-րդ տողին, և այստեղ տեսնում ենք, թե ինչը կարող ենք GDB օգնությամբ print A տեսնել A-ի արժեքը, B-ի արժեքը, նույնիսկ կարող ենք արտահայտություններ հաշվել, օրինակ սինուսը, եթե սինուսը կա, այստեղ սինուսը չկա, այստեղ սինուսը միգուցե լինի, չէ, հասանելի չի, բայց կարող ենք օրինակ ասել print a plus b 256, այսինքն հասանք առավելագույն հնարավոր արժեքին
8-bitանի թվերի եւ այդտեղ մենք ունենք խնդիր, որովհետեւ ասել ենք, որ դրանից հետո մի վարկյան a plus b 256-ը, a-ը մեր մոտ 255 է եւ print a print b 256-ը արդեն չի տեղավորվում 8-bit-ի մեջ եւ մեր մոտ սխալ է տեղ ունենում, բայց մենք մեր համոզվածությունը բացահայտ ասելով, սխալը ոչ թե տեղ ունենում արտահայտվում է անվերջ կրկնությամբ, այլ արտահայտվում է մեր համոզվածության ստուգման ձախողմամբ, որը հեշտացնում է մեր կյանքը, այն ծախսելով ոչ թե GDB-ում, այլ կամ GDB-ում քայլ առ քայլ ծրագիրը կատարելու վրա, այլ անմիջապես գտնելու այդ տեղը, որտեղ սխալն է, մի քանի այսպիսի probe-երի միջոցով, այսինքն ստուգումների միջոցով, չափումների միջոցով, հասկանալով, թե ինչու է կայանում այդ սխալը, մենք դուրս ենք հրաժեշտ ենք տալի GDB-ին։ Վերադառնում ենք մեր ծրագրին եւ ուղղում սխալը այնս եւ թողում ենք ասա, այսպեսով մենք սովորեցինք հասկան, մենք պատկերացում կազմեցինք, թե ինչ է պաշտպանողական ոճը ծրագրավման մեջ եւ այսուհետ կփորձենք կիրառել այն մեր հետագա ծրագրերը գրելիս։ Մի բան եմ ուզում սովորացնեմ, ուրեմն make file-ի մեջ մենք համոզվենք, որ աշխատեց ամեն ինչ, make gcd noise, ուրեմն նախ է gcd-ն ամեն անգամ հոպ դուրս գանք, հա, short է, character ենք անունը, դրե, ուրեմն տեսեք, երբ որ char դարձրեցինք, number-ը ինքը սկսեց դա տարի փոխարենում, տար հասկանալ, եկեք վերականգնենք integer-ը, նույնիսկ long-ը, որպեսզի ավելի մեծ թվերի հետ կարողանանք աշխատել, make եւ gcd, որպեսի GCD-ին այսպես չկանչենք, այլ էլի make-ի միջոցով կանչենք, եկեք make file-ում ավելացնենք եւս մի հատ կեղծ թիրախ, որի անունը դնում ենք test, որը կկանչի մեր ծրագիրը, ասում ենք $execute, control n-ով մենք կարողանում ենք ինքնաբար լրացնել այդ սկիզբը ունեցող բառերը VIM-ում, շատ օգտակար բան է ծրագրավորների համար։ Ես executable-ը անվան տակ դրել էի ծրագրի անունը, այսպիսով ներկա բանակից կատարել GCD-ն։ Այս կեղծ թիրախը մեզ թույլ կտա ուղղակի ասել make test եւ կկատարվի մեր ծրագիրը։ Եվս մի հնարք անընդհատ debug եւ optimize այս տարբերակների մեջ չանցնելու համար, եկեք մի հատ էլ կեղծ թիրախ սարքենք, անունը դնենք debug եւ մյուսի անունը դնենք optimized կամ այսպես կոչված release, թողարկում, որը վերջնական գնում է պատվիրատուին, իսկ սա վրիպազերսման համար է տալ։ Վրիպազերսման տարբերակում մենք պիտի այստեղ այս երկուսի փոխարեն եկեք գրենք փոփոխականով տարբերակը, debug flags minus c minus o թիրախ, եվ այս debug flags փոփոխականը կանչենք, օրինակ այսպես, ասում ենք կանչի նորից make-ին, դա անելու, դա կարող ենք երկու կերպ անել, կամ ասում ենք make, կամ ասում ենք $make, որը նախ բոլոր make file-երում ինքնաբար հայտարված փոփոխական է, հետո դուք կարող եք համացանցից փորձել հասկանալ ինքնուրույն, թե ինչու է պետք ավելի ճիշտ գրել $make եւ ոչ թե փոքրատառը make, կանչում ենք make-ին այս make-ի մեջից, make file-ի մեջից, այսպես ասած ռեկուրսիվ ինքն իրան կանչելով բաշում ընդունված է փոփոխականների անունները տալ եւ այնուհետեւ կանչել այլ հրաման եւ ի միջոցով ցենք այսպես ներողություն, այստեղ debug-ը մոռացել եմ գրել,
Այսպիսով, այսպես մենք կարող, հլը փորձենք այսպես տեսնել ինչ անում, դենում ենք, որ մինուս C ասեց, հիմա եթե ասեմ մեկ դիբագ, մեկ clean, մեկ դիբագ, տեսնում ենք, որ կատարվեց մինուս ժիով տարբերակը, իսկ եվ որ ասում ենք, մեկ clean, մեկ release, կատարվում է minus o3 debug flag հավասարը not a valid identifier ինչն ենք սխալ արել հա ես բացը ները սխալ է կարծում եմ այլ ձևեր էլ կանելու մենք օգտագործեցինք բաշ խմբագրիչի բաշ հրահանգակի հնարավորությունը որը թույլ է տալիս բաշի փոփոխականներ հայտարել Եվով համակցել մի քանի հրամաններ իրար հետ, մենք երկու հրահանգակի հրամաններ, հրահանգներ իրար հետ համակցեցինք Եվով, այսինքն հաջորդական կատարման համակցման գործողության օգնությամբ մենք վերասահմանեցինք debug flux փոփոխականը, որը ի սկզբանե այստեղ եկեք սահմանենք որպես դարդարկ, Եվ այս հնարքը մեզ թույլ է տալիս ասել առաջի թիրախը, քանի որ մեկ ֆայլը միշտ առաջինն է կատարում, եկեք ամենասկզբից որպես առաջնային թիրախ գրենք, որ եկեք այսպես անենք, ասում ենք, որ default-ը ոչինչ չանելն է, որպեսի եկեք ստեղ ասենք, Չէ, default-ը պիտի մենա այս executable-ի ստեղծումը, եվ executable-ի ստեղծումն էլ իր հերթին արդեն կպահանջի, object files, object file-ը կպահանջի, C, compile, եվ minus include deep files-ով են, նաև կպահանջենք, որ կախվածության նիշերը ստեղծվեն, պիսով միատ համոզվենք, որ ամեն ինչ ճիշտ է արած, վերացնենք այլևս մեզ անպետք այս մեկնաբանությունները, որովհետև արդեն ունենք թե release անելու օպտիմիզացված տարբերակը կառուցելու հնարավորություն և debug տարբերակը, բայց երկու պարագայում էլ չկա minus g minus m, բան սխալ արեցինք, միատ վերադառնանք, այստեղ տենանք ինչն ենք սխալ արել, հա, մենք փաստորեն այստեղ սխալ արեցինք, որ սահմանեցինք դատարկ անընդհատ փչացնում ենք, դրսից կամ ոչինչ չենք փոխանցում և դատարկ է կամ փոխանցում ենք minus g կամ փոխանցում ենք minus o3, ուրեմն որպեսի փոխանցելու պարագայում չվերասահմանենք, այստեղ հնարավորություն կա նաև հարցական հավասարի անելու, եթե ասում ենք, եթե վերասահմանված չի, ապա սահմանիր որպես դատարկ, այլապես սա մի քիչ իհարկե անիմաստ բան է, եկեք գրենք optimized o3, բայց եթե վերասահման, եթե արդեն սահմանած է, ապա ձեռ չի տա, հետեւաբար մաքրենք Եվ ասենք, մենք դիբակ, այն չի վերասահմանի, որպես o3, այլ կմնա մինուս ժի։ Այսպիսով մենք սովորեցինք վրիպազերծիչը, որը գործառութային խափանումներն է թույլ տալիս հայտնաբերել, սովորեցինք պաշտպանողական ոճի ծրագրավորումը, որը թույլ է տալիս մեր կյանքը չծախսել վրիպազերծիչի մեջ, այլ ինքնաբար գտնել սխալները, որովհետև մենք հստակ բացահայտ գրում ենք այն բոլոր ենթադրությունները, որոնց ներքո մեր ամրագրում ենք մեր ենթադրությունները, որոնց ներքո մեր ծրագիրը գրած է, և այդ ենթադրությունների խափանման պարագայում ծրագիրը ինքնաբար դադարում է աշխատանքը և ցույց է տալիս, թե որ ենթադրությունն է խախտվել։ Այսքանը այսօրվա համար, շնորհակալություն, ցտեսություն։